ամենէ օրինաւոր ձերբակալումը պիտի լինէր հենց Կտրիճ Ներսիսեան։ Եթէ առաջին ձերբակալուողը Կտրիճ Ներսիսեանը լինէր, այսօր մենք այս բոլորին ականատես չէինք լինի եւ ոչ ոք չէր անդրադառնալու այս հարցերին։ Պարզապէս որովհետեւ օձի գլուխը տակաւին ազատ է, անոր համար է, որ այդ շուրջի անդամները այս բոլոր անօրէնութիւններն են անում։ Եթէ գլուխը հոտած չլիներ, մարմինը առողջ կլիներ, ողջ կլիներ։ Բայց մենք տեսնում ենք, այսինքն, Էմինե ջան, ես ուզում եմ ասել, որ մեր մոտ հետաքրքրական խոսք կա, ասացվածք կա, ինձ ասա քո ընկերը ով է, ես կասեմ քեզ ով ես դու։ Ինձ ասա քո հայրը ով է, ես ասեմ ով ես դու։ Այսինքն, ինչ եք սպասում Արշակ եպիսկոպոսից, կամ Նաթան եպիսկոպոսից, կամ մյուսներից, ինչ եք սպասում։ Նրանք հայելին են իրենց հայրերին, հայելին են իրենց վարչական մարմնին։ Եթէ լաւ լիներ գլուխը, մարմինն էլ առողջ կլիներ, ողջ կլիներ։